սառն եմ, էլի, վիրահատված եմ ես։ Երկար չեմ կարող կանգնել։ Բա ինչու եք եկել։ Ինչ անեմ, հիմա պահանջվել ասենց, պիտի գամ որպես աշխատող։ Կոմունալի աշխատող ենք, պահանջվել է, մենք եկել ենք։ Որտեղ եք Ներողություն, որտեղ եք աշխատում։ Վեդի կոմունալում։ Ով պահանջեց։ Պահանջել չէ, դե գալիս ենք էդի։ Չէ, չէ, ասեցիք պահանջել։ Պետք է գանք կատարենք։ Հա, Էդի տես չի։ Որ չգայիք, կարող Ծառացել եք, չեք գալիս։ Չենք եկել մենք, вообще ընդհանրապես ես չեմ մասնակցել այս բաներին, ես առաջին անգամ եմ մասնակցել։ Կներեք, որ չգայիք ինչ կլիներ։ Որ չգայինք չէր ելնի։ Պահանջը ինչպես ձևակերպել։ Պահանջը չէ, էդի դա էդի պահանջը չի դա, դա նշանակում է, որ մենք մեր եկեղեցիական պարտքն է, պետք է գանք, գնանք։ Չի նշանակում, որ դա ինչ որ մի հարց է, բայց մենք Բայց որպես ասելուց հետո եք կատարում եկեղեցիական պարտքը, մինչև այդ չեք գնա։ Իսկ ով առաջարկեց, որ գաք։ Էդի ոչ մեկ չի առաջարկել, էդի ես իմ համար եմ եկել։ Ոչ մեկի համար չեմ եկել ես որ։ Իսկ շատ են կոմունալի աշխատակիցներ եկել։ Շատ են եկել, ես նոր եմ եկել, ես էլ հիվանդանոցից եմ եկել, հիմա նորից պետք է հետ գնամ հիվանդանոց։ Այսինքն ձեզ ասել են հիվանդանոցից ելեք արեք, հա։ Ես դուրս եմ գրվել հիվանդանոցից, եկել եմ տուն, նոր եկել եմ ստե։ Իմը սանես չի, որ ես իրանք ինձ ասեն, բան ասեն, ես ուզեցել եմ եկել։ Շատ գործընկերների տեսակ այստեղ։ Այո։ Միայն կոմունալից, թե այլ ծառայություններ։ Չէ, նույն աշխատողներից։ Վեդի։ Այո։ Հաճախ են Վեդի համայնքից գալիս այստեղ պատարագի։ Դա էդի ես առաջի անգամ եմ գալիս, ես չեմ կարող ձեզի ասել ինչ որ բանա։ Ամեն մարդ իր հարգանքի տուրքը ունի, գալիս գնում է, ամեն մարդ իր համար է։ Ձեր ցավը տանեմ։ Էդի ենենք ես իմ հարց չի, որ ձեզի ասեմ, գիտեք որ հիմա ամեն ինչը ասելով չի։ Մարդիկ գալիս են, գնում են, իրանց հարգանքի տուրքն են անում։ Կոմունալ բաժնում Այդքան չեք բան, ես աշխատում։ այդքան բան կարող ասեմ։